Ամբողջ շնթի ես սվեցանջ երկու դրար դողա։ Իտին լարի զամինասյանին տվեց է դեղա դարձը։ Որ սորոսականները պետական շահը առաջ չեն տանում, այլ ձեր առաջադրած կզմուկներն են փորձում ներկայացնել։ Եվ այդ հարցի վերաբերյալ ելույթ են սորոսականները Տիգին Մինասյանը պատասխանեց, որ փորձեմ մի քանի սորոսականների անուն տամ, պատգամավոր Բաբուխանյան սորոսականներ ձեր սահմանում։ Այսինքն այս սահմանումով, որ սորոսականը պետական շահը առաջ չեն տանում, այդ կազմակերպության առաջադրած սկզբունքներն են փորձում ներկայացնել։ Զրպարտություն է, որտեղ ես ոչ մի անգամ իմ կյանքում չեմ, պետական շահը չեմ դրել յետին պլան և առավել ևս երբեք չեմ փորձել առաջադրել, առաջադրել այն սկզբունքները, որոնք ներկայացնում է Սորոսը և Սորոսի հիմնադրամը և նրա ավելացումը։ Հետևաբար այս առումով և այս ենթատեքստով իմ անունը տալ է, իսկ իրավորականը ես վերսպարճական։ Այնուհետև փորձում էին ներկայացնել հարցը, թե իբրև ֆինանսավորվել է իմ ուղևորությունը 20 տարվա, ծանոթի 21 տարի առաջվա Բուդապեշտ, և խոսում է ինչ-որ 460 դոլարի մասին, որը որ իբրև պետք է հետքել Երևանից Մոսկվա, Մոսկվայի մեկ օր մնալ, գիշերակաց, Մոսկվայի հետքից Բուդապեշտ ճանապարհ, երկու օր գիշերակաց Բուդապեշտ և հետքալու ճանապարհ, այդ գումարը բավարար էր ընդամենը տոմսի համար։ Պետք է հիշեցնեմ, որ գործում արդեն բերված հնապացույցներ, որ ինձ հրավիրողը եղել է այլ կազմակերպություն, որի հրավերը ձեզ մոտ կա և որը ոչ մի կապ չունի Սորոսի հիմնադրամի հետ, և որը իր հրավերի մեջ նշել է, որ ծախսերը վերցնում է իրը։ Հիարացուկում այնտեղ ինչ փոխ հարաբերություններ կան այդ ինչ կապեր կան այդ կազմակերպությունների միջև, այս այդ ինչը և չէ հետաքրքրում։ Եվ հետևապես մենք որևէ առնչություն չունենք Սորոս հիմնադրամի։ Հայստացել ենք այդ կազմակերպության հրավեր և այդ հրավերում պարզ նշված է, ամբողջ ծախսերը վերցնում է այդ կազմակերպությունը։ Այս գործի ընթացքում պարզվեց նաև, որ կերծել են փաստաթղթեր, այսինքն իմ ստորագրությունը և իբրև իմ ձեռագրով գրած ինչ-որ աշխատություն։ Մենք խնդրեցինք և պահանջեցինք, որպեսզի անցկացվի համապատասխան փորձագետություն, այդ փորձագետությունը չանցկացվեց, որովհետև պատասխանող կողմը հրաժարվեց։ Չկա նաև որևէ դիմում իմ կողմից, որպեսզի ես խնդրեմ այդ կազմակերպությանը դիմեմ խնդրանքով ինչ-որ ֆինանսավորել և այլն։ Հետևապես այն խոսքերը, որ Տիգին Մինասյանը ասում է, որ նրան ֆինանսավորում են ծրագրեր, այլ ոչ թե անձանց, հետքում է իսկ ասած նախորդ խոսքը, որ նրան ֆինանսավորել են իմ ուղևորությունը։ Այո, Տիգին Մինասյանը տեսնելով, որ գործը ընդունում է բավականին լուրջ ընթացք, 20 թվականի սեպտեմբերի ինին Պետրոս Ղազարյանի հետ հարցազրույցում առաջին ալիքով երկու անգամ հետքեց Պետրոս Ղազարյանի այն զրպարտչական հարցը, թե արդյոք դուք ֆինանսավորել եք Բաբուխանյանին, երկու անգամ հետո երկրորդ անգամ եղավ։ Եվ Տիգին Մինասյանը արդեն այդ հաղորդման մեջ շատ ճշգրիտ էր իր ձևակերպումների մեջ և ասեց, որ ոչ, նրանք չեն
ֆինանսավորում անձանց եւ այդ ուղին ինձ եւ ֆինանսավորել եմ ծրագրեր։ Դա իրանց իրավունքն է։ Եվ եթե այսպեսին լիներ ձևակերպումը ձեր առաջին ասուլիսի ժամանակ, բնականաբար նա կորը խնդիր չէին ունենցես։ Բայց դուք սկզբից ասում եք, որ ֆինանսավորել եք անձի, հետո արդեն մեկ տարի անց Պետրոս Լազարյանի հաղորդման մեջ ասել եք ճշգրիտ բանացել։ Ոչ, դուք ինձ չեք ֆինանսավորել, դուք ֆինանսավորել եք ինչ-որ ծրագիր այն կազմակերպության հետ, քաղաքական իրավունքի ինստիտուտը կոչվում, որի հետ դուք արել եք ծրագիր, դա ձեր իրավունքն է։ Իսկ ես գործողվել եմ ազգային ժողովից մի կոնկրետ միջոցառում, որևէ առնչություն չունեմ ձեր և այդ կազմակերպության փոխհարաբերությունների հետ։ Ամբողջ հարցերը Սորոսի հիմնադրամի Հայաստանում գործունեության ընթացքում, իսկ դա շուրջ 25 տարի, այստեղ ծախսվել է 56 միլիոն դոլար։ Եվ այդ գումարից ուղիղ գրանտների տեսքով, այսինքն մարդիկ դիմում են գրել, ստացել են կոնկրետ գրանտներ, ստացել են հազարավոր մարդիկ, ստացել են այսօր, ստացել են անցած տարի, ստացել են նախ անցած տարի եւ այլ եւ այլ։ Մարդիկ կան, ովքեր ստացել են մինչև 5 միլիոն դոլար։ Հարց է ձեզ, եթե պետք է Սորոսականների անուններ տայիք, ովքեր իսկապես ձեր կազմակերպության եւ Սորոսի գաղափարներին նվիրված են եւ համարում են դրանք ճիշտ կամ առաջադեմ, ապա ինչու նրանց անունները չեն տրվում, ովքեր երկարատև համագործակցություն ունեին ձեր կազմակերպության հետ։ Այլ մեզ հիշվեց, որ 20 տարի առաջ կար մի ծրագիր, այդ ծրագրի մեջ կար ինչ-որ տոմս, այդ տոմսը եւ այլ եւ այլ, եթե չփորվես 20 տարի, 21 տարվա հնության 400 դոլարի պատմություն, երբ որ կան ասում 5 միլիոն դոլարի շրջանառություն ունեցող ծրագիր։ Եվ մատնանշվեց հիմա։ Պարզ է, որ դա մի դուր։ Ակնհայտ է, որ դա մի դուր։ Ինչու էր այդ միտումը իրարու, որովհետև ես, այո, եւ Սորոսի դատապարտողն եմ, եւ դատապարտում եմ ձեր գերասենյակի աշխատանքները, եւ դատապարտում եմ այն ծրագրերը, հիմնական մասը, ոչ բոլորը, բայց հիմնական մասը, որը դուք իրականացնում։ Ես համարում եմ դրան ուղղված մեր ազգի եւ մեր երկրի դեմ։ Եվ դուք փորձեցիք ինձ անվանելով սորոսական, իսկ ինձ բարական դա ոչ մի անվանել, այլ անարգել է։ Փորձեցիք ասել, թե իբր տեսեք, այն այն է օգտվել, եւ դա այդ բյուրոյը օգտագործում էր Տղա Հարչակ Պետրոս։ Նայ լե օգտվել, բայց տեսեք, հիմա 20 տարի առաջ օգտվել, իսկ հիմա մեր դեմ խոսում։ Ոչ ապիրս։ Մենք դուք չենք դա, որպեսի ազգային գործիչներին, ովքեր հանդիսանում են Սորոսի գաղափարների ընդդիմախոսները, դուք փորձեք այսպես դերաները փակել։ Սորոսական հայերը Սորոս երբական ազգանցյալ ազգանցի հետ ստեղծված բառ է։ Հայերենի դասական կանոններով ականը նշանակում է պատկանելություն ինչ-որ մի ուղղության, նժդեհական։ Այդ ինձ ասեք նժդեհական, ես շնորհակալություն կասեմ, որտեվ ես այո հետևում եմ նժդեհի գաղափարախոսությանը, հավանություն եմ տալիս այն գաղափարախոսությանը։ Եթե ինձ ասեք, չգիտեմ, պահպանողական, այո, ես պահպանողական եմ, պահպանողական գաղափարների կողմից եմ։ Եթե ինձ ասեք ազգայնական, չէի վիրավորվի, որտեղ ազգայինը ինձ համար շատ կարևոր եւ առաջնային։ Սակայն ես նվիրված չեմ եւ հակված չեմ Սորոսին կամ նրա գաղափարներին։ Եվ դա ինձ համար լավ զրպարտություն է, որտեղ իմ գաղափարախոսությունը ուղի հակառակ է եւ ինձ համար վիրավոր է։ Ինչու է ինձ համար վիրավոր է։ Այո, որովհետեւ շատ ու շատ մարդիկ համարում են Սորոսի գաղափարախոսությունը վտանգավոր ոչ միայն հայ ազգի համար,
Հայազգի համար, օրինակ, հայտարարեց ԱԱՑ պետը, որ դա վտանգավոր ազգակարգային գաղափար է։ Բայց նաև աշխարհի համար։ Եվ ոչ միայն արևելյան աշխարհի համար, այլ նաև արևմտյան աշխարհի համար։ Եվ ես կարող եմ դրել Թրամփի ասացը 5 հոկտեմբերի 18 թվականին, բավականին վերջերս։ Թրամփը վերադրեց սորոսականներին, անվանեց ծախու պրոֆեսիոնալներ, իր դեմ հեղաշրջում կազմակերպելու մեջ վերադրեց։ 20 օգոստոսի 17 թվական, 70,000 ԱՄՆ քաղաքացի ստորագրել են հայտարարության տակ, որտեղ Սորոսը հայտարարում էր տերորիստ։ Ավելի է հայց, որ հեռախոսին ձեզ ընդհատելու համար, բայց դատախնության փուլում դատավարության մասնակից Երևանցնակես հայցորը այն հաստական հանգամանքները, որ ի սկզբանե դրել է իր հայցի հիմքում, այլ հաստական հանգամանքներ հիմքերը կարգոչելու սահմանափակումով, օրինակ սահմանափակում են ապացուցել։ Հիմա դուք փաստել եք, որ կարգոչում դինավորելու ձեր վիրավորված իրավ և վիրավորյան դիտարկեր արտահայտությունը, որոնց մասին նախկինում դուք չեք խոսել և որոնք ձեր հայցի հաստական հիմքում դրված չեն իրավել։ Եթե ձեր տեքստի շարունակությունները նոր հաստական հանգամանքներ, ուղղակի որ դուք անդրադառնաք այն հիմքերին, որոնք մասին այս գործընթացի ընթացքում արդեն իսկ խոսել եք։ Հարգելի դատար, դուք դիտակ եք։ Խնդրեմ։ Բարինավորով ըստերիցյան դատական ուղղությունը ուղղակի է տալիս դատական գործընթացի ընթացքում այն հանգամանքները, որը կարևորում է տվյալ դեպքում շարժվող իրավունքը լսելի դարձնելու։ Այդ ու նաև այն անձանց կողմից և նման պայմաններում ես կարծում եմ, որ թե նստարութը գտնում է, որ պետք է հաստատի շարժանքը կամ այլ աշխատեսքով ներկայացնելու, կարծում եմ պետք է համաձայն գրադրել այդ հաստական հանգամանքների մասին ձեր ցանկությունը, այս ոնցով նախկինում տեղում ունեցած դատական նիստերի ժամանակ բարձրաձայնել է։ Բարի նախագահ, մի մասը բարձրաձայնել, մի մասը քիչ է բարձրաձայնել, իմ ասելիքը վերաբերում է քննադրել ԱՄՆ-ի որպեսի հաղթված իրավունքների վերականգնման հետ կապված դիպրոշը ներկայացնելիս ազատորեն դրության կարգավորում։ Խնդիրը պարզապես օրենսդրի այդ սահմանափակումը նախատեսել նրան, որ պատասխանող կողմը ևս պետք է հնարավորություն ունենար այդ փաստական հիմքերին տեղյակ լինելու և դրան արձագանքելու ողջամիտ և ժամանակ և հնարավորություն ունենար։ Հիմա ըստ ձեզ պատասխանող կողմը հնարավորելու է կայակոչված փաստերի վերաբերյալ տեղում առարկություններ կամ դիպրոշ։ Հարգելի, ես չեմ կարող կարծիք հայտնել դատավարության մեջ կողմը կարող է թե ոչ, ընդհանրի մասին հետևյալն է։ Գիտենք արտահայտվելու հաղթված իրավունքների կապված հայտնելու իր դիպրոշումը և ըստ էության, որ ես երկարացում եմ, չի սահմանափակել։ Անձը արտահայտվում է վերելով կոնկրետ օրինակ։ Եվ այդ օրինակը ասենք հանրային օրինակը։ Շատ լավ, եթե դրանք այո, հարգելի դատարան, ես իմ նախորդ բոլոր երեկներում ասել եմ, որ բազմաթիվ մարդիկ, բազմաթիվ քաղաքական գործիչներ, բազմաթիվ պետություններ արտահայտվել են Սորոսի և սորոսականության դեմ, պարզապես ես հիմա մեջբերումներ եմ, այսինքն ես իմ խոսքը պարզապես մանրամասնում եմ այն, ինչ որ ասել եմ նախկին։ Այո, նույն Թրամփը 1 սեպտեմբերի 18 թվականին չի բացառում, որ Սորոսը ֆինանսավորում է միգրանտներին, որ նրանք գրոհ են ԱՄՆ-ի սահմանի վրա։ Թրամփի մեջբերումները կարելի շարունակել։ Ռեդերիում այդ կազմակերպությունը արգելվել է 2015 թվականին։ Պուտինը նախազգուշացրել, որ Սորոսը հայտնի պայթեցնելու մանյակ է և երկրները տանում է դեպի ճգնաժամերի և քաղաքացիական պատերազմ։ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը բազմիցս մեղադրել է Սորոսին իր երկրում խառնաշփոթ կազմակերպելու մեջ։ Բելարուսում այս կազմակերպությունը առաքելվել է 1997 թվականին, Ուզբեկստանում 2004 թվականին, Իսրայելի ԱԳՆ 2017 թվականին մեղադրել է Սորոսին իսրայելական պետականության քայքայման մեջ։ Հունգարիայի հրեական համայնքը, համայնքի ղեկավար Շլոմո Կովեշը նշեմ, որ Սորոս հենց Հունգարիայի հրեական համայնքից է դուրս եկել։ Այդ մարդը Շլոմո Կովեշը ասել է, շատ մարդկանց աչքերում Սորոսը խորհրդանշվում է անբարոյական, կապիտալիստական սպեկուլյանտի։ Այս ամենը վիրավորական էր, բայց այն
ինչ որ ես ասել եմ նախորդ նիստերում, երեն ինչ է պատերազմ։ Պատերազմի ընթացքում մեր պարտության և մեր ահավոր կորուստների մեղքը մասամբ ես կապում եմ Սորոսի գործունեության։ Ավարտում եմ Ավգիրի դատարան։ Ուրեմն Ավգիրի դատարան։ Մենք ընդհանրապես հայցադիմումի երկու հիմքերի առաջին հանրադառնում ենք դատարանային փաստերին ենք հանրադառնում։ Հստակ սահմանվեց այն փաստերի շրջանակը եւ այն հիմքերը, որոնց շուրջ պետք է կողմերը հանդես գան եւ փորձեն ապացուցել իրենց նշած փաստերը։ Հիմա պարոն Մաղթոխանյանը դուրս է եկել այդ շրջանակից, ավելին ես մանիպուլյատիվ արդեն մոտեցում եմ տեսնում, որովհետեւ բոլորիս համար շատ ծանր է պատերազմում մեր պարտությունը, բոլորիս համար, եւ ես գտնում եմ այստեղ դա բարձրացնել եւ կոնկրետ, ասենք, Սորոսի միջոցով պատասխանողի հետ կապելը այլ խնդիր է լուծում, մանիպուլյացիա եւ ըստ էության ատելության խոսքը ատելությունը փորձում գեներացնել հանդերձ ու վստահորդին։ Ես գիտում եմ, որ այդ առումով դատանը պետք է միջոցներ ձեռնարկի, որպեսզի հայտնակում դատավարությունը իրականացվի։ Հարգելի հայցատոմ, քիչ առաջ դատանի նկատառումն է սրան է վերաբերում, բայց քանի որ դուք ընդգծեք եւ նշեցիք, որ ձեր ստավոտ ընդհանրեն մեջբերումներ անում հայտի մարդկանց խոսքերից, որոնց մասին, ինչպես ձեր ստավոտ նշեց, նախկին դատականիստերի ժամանակ հայտնել է դիրքորոշում, որ բազմաթիվ հայտի մարդիկ են բացասական արտահայտվել, դրանը դատական թիվ է, բայց հաջորդիվ արդեն հայտարարությունները կարելի ասել նաև մեր հացի առարկայի, հացի փաստական իրավական հիմքի շրջանակից էլ են դուրս գալի եւ գործի բնույթը ուսումնարանի ուղղվածությամբ ընդառնում, այն ինչը որ դուք համարում եք որպես վիրավորանք, որպես պատմություն, մանրամասն ներկայացրած նկարագրված նախորդ դատական իսերի դրությունների դատարանը։ Ուստի այս առումով այն ինչ որ վերաբերում է ձեր հայց ներկայացնելուց հետո վրա հաստատ դեպքերին եւ դա կապելը նաեւ ոչ այս գործով պատասխանողի անձի հետ, որտեղ ձեր հայցը կոնկրետ ֆիզիկական հանց Լարիսա Մինասյանի դեմ է ներկայացված, իսկ ձեր հայտարարությունները, որոնք փորձում էին կանել հիմնադրամի կամ հիմնադրամի հիմնադրի հետ կապելով, այդքանը չի առնչվում այս գործի քննությանը, ուստի դատանը այդ մասով, եթե ունեք այդ հայտարարություններ վեճի էությանը վերաբերող և կոնկրետ այս գործի նախկինում որոշված փաստական հանգամանքների շրջանակներում շարունակեք, եթե նոր փաստեր են ընտրում ստանդարտ կարգից քնչեցված փաստերը։ Բարի դատամարգելի նախագահ, ըստ էության այս դատան կամ մեկ նախագահով եւ դուք եք։ Եթե նստարտը խոսում է եւ տեղից ընդհատում է իմ հարգելի գործիքը, ես դա կարծում եմ անդրադրի եւ արգելած եմ ունիք։ Դա բացառիկ երևի իրավունք ունի նախագահ դատավոր եւ դիտում եմ նման ձեւի փոխտալը վեր կենալը ավելի մարդիներով համար է, դիտում եմ անդրադրի։ Դատանը ամեն դեպքում թույլ տված կոորդինատը, որովհետև դա կողմի փոխարեն, եթե կողմը չընդհատել, դատարանն է ընդհատել, ինչպես մինչ այդ արդեն իսկ ընդհատել ձեր վստահություն անձանց տեսքից մեջբերելու։ Արդեն նախագահը ես ասում եմ, որ օրենքի միջով դա բացառիկ իրավունքը վերապահված է ձեզ, ոչ թե դատարանը։ Շատ լավ, դատանը թույլ չի տալիս այսօրին այս գործով նախկինում պատված փաստական հիմքերից բացի այդ փաստական հիմքերի մասին խոսք։ Ես հույս ունեմ, որ այս դահլիճում է ոչ թե Սորոսն է թերակուրդը, այլ դուք։ Շատ եւ հույս ունեմ, որ Սորոսը իրեն այսպես ամենտեղ իրավունքի թույլ տալու, որ ամենտեղ հայտարարվի վիրավորի տրանսֆի խոսքը փակի, բերանս փակի։ Ուրեմն երբ որ ես ինչ ասում եմ, ես ասում եմ հարգելի դատավոր նախագահ, որ ինչու եմ ես վիրավորված, ինչու եմ ես համարում, որ ինձ խորապես վիրավորել են Սորոսական արտահանվանելով, դա իմ համար խիստ դիրամունական։ Ես երբ ապացուցում եմ այն, ինչ որ գրված է այստեղ, այսինքն այն, ինչ որ մենք ասում ենք, ինչի համար ենք մենք դատարան եկել։ Եվ ես ուզում եմ
Երբ որ մենք ասում ենք Սորոսական, նշանակում է ոչ թե տիպին Լարիսային ենք մենք բան նվիրվում, այլ մենք նվիրվում ենք Սորոսին, իր ղեկավարության։ Դրա համար մեր փաստականությունը վերաբերում ոչ թե տիպին Լարիսային տեսակետներին, նա ներկայացնում է իր ղեկավարը։ Դրա համար ես պետք է ասեմ հետևյալը։ Նախ պետքին այստեղ ասել, որ չէ, խոսքեր ենք ասում, ինչ-որ ատելություն ենք բանում, մենք ասում ենք այն, ինչ-որ ասել են այս աշխարհի բավականին հարված մարդիկ։ Եվ այդ վերջապես վերջի խոսքը, այն ինչ ասել է ինքը Սորոսը 20 թվականի մարտի 5-ին Բրիտանական Financial Times թերթում իր հոդվածում, որը կոչվում է Սիրիայում Պուտինի ռազմական հանցագործությունների պատճառով Եվրոպան պետք է գրավի Թուրքիայի կողմը։ Այս հոդվածում նա ասում է, միակ երկիրը, որ իր զորքերը ուղարկեց Ասադի և Ռուսաստանի գործողությունների պատճառով, Իդլիբում Փապուղում հայտնված խաղաղ բնակչությանը պաշտպանելու համար Թուրքիան։ Անցյալ ամսվա վերջին ռուսական բանակը սկսեց մի շարք հարվածներ, որոնց արդյունքում զոհվեց 34 թուրքական զորքի զինվոր։ Բայց այսպիսով Պուտինը կրկին խուսափեց սպանությունների համար պարտից։ Եվ կոչ անելով այդ հոդվածում աջակցել Թուրքիային, նա նշում է. Եվրոպան պետք է ամրապնդի Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի դիրքերը Պուտինի հետ բանակցություններում։ Նշեմ, որ Իդլիբում այսպես կոչված խաղաղ բնակչությունը, նրանք էին, ովքեր այս պատերազմում կռվում էին մեր դեմ։ Եվ նշեմ, որ պատերազմից հետո ես այս շքանշանը ստացել եմ ռուսական փարքի շքանշանը։ Եվ մեզ օգնության եկան ռուսական զինվորները։ Եվ ստացվում է, որ ես և ռուսական կողմը մենք բարիկադների մի կողմում ենք, և հայ ժողովուրդը, և իր պատերազ բարող հայ ժողովուրդը, իսկ դուք և Էրդողանը մյուս կողմում ենք։ Հետևապես, ես հենց այնպես չասեցի, որ դուք մեղավոր եք ձեր մասով այն ամենի մեջ, այն պատերազմի մեջ, այն կորուստների մեջ, որ մենք ունեցանք։ Եվ պետք չէ ինձ դատել, ես փաստերն եմ ասում։ Եվ պետք չէ ինձ դատել, որ դուք պաշտպանում եք Էրդողանին ընդդեմ Պուտինին։ Եվ պետք չէ ինձ դատել, որ դուք ասում եք մեր առաքելական եկեղեցին իրեն շատ բան եք տալիս։ Եվ պետք չէ ինձ դատել, որ գրանտեր եք տալիս մեր բանակը քայքայելու համար։ Հարգելի հայցքով։ Ես վերջացրեցի։ Ավելացնել բաներ, բայց ոչ։ Ներկայացվեց վայցը, փաստական հիմքերը։